Ռոբերտ Քոչարյանի նախագահության տարիներին պետական պարտքը ավելացել է ընդամենը, ուշադրություն, ընդամենը 560 միլիոն դոլարով, այն էլ բացառապես արտոնյալ պայմաններով։ Անկախ Հայաստանի պատմության ընթացքում սա արձանագրված լավագույն ցուցանիշն է։ Այդ նույն տարիներին տնտեսությունը տասնապատկվել է, իսկ պետական բյուջեն ավելացել 6 անգամ։ Վերջին 8 տարում, 2018-ից 2026 թվականը, պետական պարտքը աճել է, ուշադրություն, 7 միլիարդ 620 միլիոն դոլարով, հասնելով համարյա 15 միլիարդ դոլարի։ Փաշինյանի կառավարման ընթացքում ամեն քաղաքացու հաշվով պետության կողմից վերցված պարտքը հասել է մոտ 5000 դոլարի։ Սիրելի քաղաքացիներ, այս կառավարությունը 8 տարում 8 միլիարդ պարտք է վերցրել։ Ոչ ոք չգիտի՝ ուր են գնացել այդ փողերը։ Նրանք այդ պարտքը կախել են սովորական քաղաքացու վրա։ Դուք արդեն վճարում եք այն տուգանքներով, հարկերով եւ տուրքերով։ Չի լինելու դա։ Իշխանությունը կփոխվի եւ այդ գումարները կվերադարձվեն ժողովրդին։ Հայաստանի քաղաքացին այլևս խաբված չի լինելու։ Հայաստան դաշինք։ Միասին կարող ենք։ Ընտրիր 17-ը, ընտրիր Հայաստանը։